Նորագույն տեխնոլոգիաների մեր դարաշրջանում թվում էր Անոշի ու Սարոյի ժամանակները վաղուց են անցել։ Թվում էր գյուղն ազատվել է ադաթից, երբ մեկն աղջիկ էր փախցնում, իսկ մյուսը հրացանը ձեռքին որսում չկայացած փեսային։ Թվում էր, բայց օրերս Արարատի մարզի գյուղերից մեկում արձանագրված դեպքը փաստում է, որ որոշ մարդիկ մնացել են նույն ժամանակի ու բարիկների մեջ։ Մարտի 19-ին ժամը 23:05-ի սահմաններում ոստիկանության Արտաշատի բաժնում ահազանգ ստացվեց։ Հայտնում էին, որ Նշավան գյուղից ձախ բասկի հրազենային վնասվածքով Արտաշատի հիվանդանոց է տեղափոխվել մի երիտասարդ։ Օպերատիվ խումբն անհապաղ հիվանդանոց մեկնեց։ Սակայն դուժողի վիճակից ելնելով շտապօգնության բրիգադը նրան Էրեբունու բժշկական կենտրոն էր տեղափոխել։ Իրավապանները զրուցեցին հերթապահ բժշկի հետ, զննեցին կրիմինալ մատյանը։ Ըստ նախնական վարկածի, երիտասարդը հրազենային վնասվածք ստացել էր ընկերոջ տանը։ Ոստիկաններից մի քանիսը մեկնեցին Երևան, մյուսները շտապեցին Նշավան։ Ուսումնասիրեցին դեպքի վայրը, զրուցեցին տանտերերի ու հարևանների հետ։ Այդ գիշեր երկու կրակոցի ձայն էր հնչել։ Զննությունը հուշում էր, որ մի դեպքում գնդակը դիպել էր տան շքամ մուտքի առաստաղին, մյուսով վիրավորվել էր 30-ամյա երիտասարդը, ում հիվանդանոց էին տեղափոխել։ Ահազանգի կապակցանք մեկնել ենք հիվանդանոց, որտեղ պարզվել է, որ Նշավան գյուղում տեղի ունեցել վիճաբանություն, որի ժամանակ Արտակ Ավաքյանին հրազենային վնասվածք է հասցրել Բերդի գյուղի բնակիչ Գարուշ Ավաքյանը։ Ժամեր անց Գարուշ Ավաքյանի Բերդի գյուղից բերման են ենթարկել ոստիկանության Արտաշատի բաժին, որտեղ վերջինս տվել է խոստովանական ցուցմունք։ Իսկ քիչ անց Գարուշ Ավաքյանն իր իսկ բնակարանից ոստիկաններին էր ներկայացրել իր անվամբ հաշվառված իշ տեսակի որսորդական հրացանը։ Հիշալ օրը զենքը ձեռքին դուժողի հետևից չէր այդ տուն եկել, այլ նրա ընկերոջ եղբոր, ում կասկածում էր, որ աղջկան առևանգել է։ Տնից վերցրել էր հրացանը, որդու հետ նստել մեքենան ու հասել Նշավան, բայց պարզվել էր, որ աղջիկն ու փեսացուն այնտեղ չեն, ուր փնտրում էր, և զայրույթից անմեղ մարդկանց հետ կռվի էր բռնվել, ձեռքերին ազատություն տվել։ Մայրը զանգեց, ասեց, որ ուշանում ա քույրես դասից, սպասել ենք մինչև վերջի գազելին, մտածել է, որ կարող գազել չկա տուն գալու, հետո իր կուրսեցուց հետաքրքրվել, ասել ենք, որ այդ տղան գնացել է իր ետևից, գնացել ենք այդ տղայի տուն։ Աղջկաս են առևանգել, գնացել ենք իմանալու միջաբանություն այլ Քաշքի շուկայում հրազել են կրակե ուտ։ Դուժել էին փեսացուի եղբայրն ու նրա ընկերը, որն ընդհանմենը հյուր էր եկել։ Ընկերներս հետ նստած սուրճ էինք խմում ու լսեցի դռան ձայնը, մոտեցա, որ բացեի, անծանոթ մարդ էր, չեմ ճանաչում ես այդ մարդուն։ Հարցրել է աղբորս, ես ասել եմ, որ տանը չի, ու այդ ժամանակ հարցրել է, որ դա ես, ասել եմ, տեղյակ չեմ ու դեմքիս մի հատ խփել է, իմ ուշի գնացել է, դրանից հետո ես էլ ոչի բան չեմ հիշում, ես արթնացել եմ, տեսել եմ, ոչ մեկ չկա, ու այն մի ընկերոջս արդեն ձեռքը լրիվ արում էր, ուրիշ էլ ոչի բան չի եղել, դե շտապօգնությունը կանչել ենք, տարել են հիվանդանոց Էրեբունի։ Ճիշտ է, վնասվել էր դուժողի միայն ձեռքը, սակայն վնասվածքը խորն էր, և եթե շտապօգնության բրիգադը մի փոքր ուշանար, տղան գուցե և առնակամ լիներ, բայց չուշացան։ Արտակ Ավաքյանին տեղափոխել են Էրեբունի բժշկական կենտրոն ծայրահեղ ծանր վիճակում, հիվանդի ձախ վերին վերջույթի շրջանում, բասկի ստորին երրորդականի շրջանում ապկա եղել հրազենային վնասվածք, կատարվել է վիրահատություն արոնահոսության դադարեցում, վերջույթի արոնամատակարարման վերականգնում, տվյալ պահին հիվանդի կյանքին վտանգ չի սպառնում։ Իսկ Գարուշ Ավաքյանի աղջկա առևանգման վերաբերյալ հարազատները տարբեր կարծիքներ էին հայտնում։ Երիտասարդ զույգի գտնվելու վայրը դեռևս հայտնի չէ, և եթե մինչ այս նրանց միայն աղջկա հայրն էր փնտրում, այսօր արդեն որոնում են նաև ոստիկանները։ Փաստի արդիվ քրեական օրենսգրքի 112-րդ հոդվածի առաջին մասի հատկանիշներով հարուցվել է քրեական գործ, քննությունը շարունակվում է։